Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Ողջույն, հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, սա հայուտեսակ հաղորդաշարն է, ես Ժաննա Ավակյանն եմ, տաղավարում է հաղորդաշարի հեղինակ Կարին խմբի ղեկավար Գագիկ Գինոսյանը, բարև ձեզ պարոն Գինոսյան։ Հարգելի ուղդիրներ, ձեզ տեղեկացնեմ, որ պարոն Գինոսյանը շուրջ 10 օրից ավել Հայաստանում չէր եւ գիտեմ, որ բոլորը սպասում եք նրա կարծիքին ներքաղաքական իրավիճակի հետ կապված։ Ես նախ ներողություն եմ խնդրում իմ 10 օրից ավել բացակայության համար, վստահ այնինչ առաքելությամբ, որ ես եւ Կարինի մի քանի անդամներ գտնվում էինք սկզբից Մոսկվայում, ապա Սանկտ Պետերբուրգ քաղաքում, որտեղ ՅՈՒՆԵՍԿՕ-ին կից ներքո գործող պարիմիջազգային խորհրդի անդամ լինելով պիտի ներկայացնեի հայկական պարը եւ երկու զեկույցից մեկը հայոց ռազմապարն էր, որի շնորհիվ նաեւ յարխուշտապարը կոնգրեսի ռեզոլյուցիայի շնորհիվ ռեզոլյուցիայով ուղղորդվեց ՅՈՒՆԵՍԿՕ-ին, որպեսի կոչարուց հետո նաև յարխուշտան ճանաչվի որպես ոչ նյութական մշակութային ժառանգություն, որը շատ կարևոր է։ Ես վստահաբար կարող եմ ասել, որ այնինչ կատարվում է այսօր Հայաստանում, դա անդառնալի ընթացք է եւ ուղղակի անմտություն է այն, ինչ որ արվում է այսօր իշխող կուսակցության կողմից եւ իրականում շատ վատ բեմադրված վատ ռեժիսորի, վատ դերասանների կատարմամբ եւ վատ ռեժիսորի բեմադրած թատերականացված գործողություններ, հաշվի առնելով թե ովքեր են եղել Հայաստանի Հանրապետության վարչապետ, ուղղակի ծիծաղելի է նրանց մեկնաբանությունները իշխող կուսակցության, թե Նիկոլ Փաշինյանը չի կարող լինել վարչապետ։ Իսկ ուր էիք դուք, երբ որ ձեզ պարտադրվում էին վարչապետներ, երբ որ ձեզ պարտադրվում էին անգրագետ, բացարձակ ոչ մի կրթություն չունեցող, խոսելու ունակություն չունեցող, մտածելու կարողությունից զուրկ վարչապետներ, եւ դուք համառորեն լռում էիք, որտեղ ձեր կուսակցական հոր պարտադրանքներ դա։ Այն, ինչ որ կատարվում է այսօր այստեղ, աշխարի ոչ մի երկրում չի կատարվել։ Այն, ինչ գիտակցությամբ, որ հելել է ժողովուրդը, այն, ինչ գիտակցություն ունի այսօրվա երիտասարդությունը։ Կարող ենք ասել, որ համա ժողովրդական այս շարժման հաղթանակը անկասելի է արդեն։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։